Courtney de Garcia Diaz. Գնդիրեմ հայոց մարդիկներում ես, գն մեր մարդիկներում, որոնք այսօր ոչ են, կամ ոչ չեն. Եվ ստա են բոլորը դալ գիտեք, որ այսօր բարերը գրած են Գեր Վիգեն Հովսեփյանը, որը ստա են մեր մեջ այսօր. Բարք հայոց մարդիկներում. Gargudin te bu horani Maytero bovotsimu angineri Gsvase gahalatse ku gharvaze Amenur amendel nergaek tu Hayots martikne Hayots martikne Մեր այսօր բանան վերջան պետային է, Հայոց մարդիկն է, ազատության սիրուն սողողջան սիմորներ, Հայոց մարդիկն է, Հայոց մարդիկն է, Հայոց մարդիկն է, ազատության սիրուն սողողջան սիմորներ, Հայոց մարդիկն է, Հայոց մարդիկն է, Ռոստովի ու Թումանի քաջորդիներ, բռնակալ թուրքը հարվածով դաղագու աղջիկներ, կամքի մարդիկներ, խղճի մարդիկներ, հայոց մարդիկներ. Նպատա կծեր թող չէ թուլանա արդարգը դա կծեր թող միշտ բազմանա բազուկները ծեր թող համեր ժամրանա խումբերը ծեր թող միշտ միշտ խտանա Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ մեր այսօրվա անվեհեր Kaç fedainer, hayot martikner, hayot martikner. Azatutyan sirmusov, kaç simorner. Hayot martikner, hayot martikner. Rostovi u Tumani kaç vortiner. Vernaga turke harvatsov, dağlagu akçikner. Kamki martikner, Հղճի մարդիկներ, հայոց մարդիկներ Մեր այսօրվան վեհեր, ճան ֆեդայիներ, Հայոց մարդի մարդիկներ, խղճի մարդիկներ, Հայոց մարդիկներ Նպատա կծեր թող չէ թուլանա արդարգը դա կծեր թող միշտ բազմանա բազուկները ծեր թող համեր ժամրանա խումբերը ծեր թող միշտ միշտ խտանա Հայոց մարդիկներ Հայոց մարդիկներ մեր այսօրվա անվեհեր
կաչվել այներ Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ Ազատության սիրմ զողող կաչ զինորներ Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ Ռոստովի ու Թումանի կաչ որդիներ Վերնագաթուրքը հարվածող դաղագու աղջիկներ Կամքի մարդիկներ, խղճի մարդիկներ, Հայոց մարդիկներ Մեր այսօրվան վեհեր, ճան ֆեդայիներ Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ Ազատության սիրում զողող կարգ զինվորներ Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ Ռոստովի ու Թումանի կաչ որդիներ Բեռնական թուրքը հարվածող դմակ ու աղջիկներ Կամքի մարդիկներ, խղճի մարդիկներ, Հայոց Ne demek istiyorsun?
Վիճակ է այստեղ վերջին օրերը։ Ա դելեմ լեմակ մի
Bari. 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 Şad bari.
Anjeneka! Orası Ameri. Ay, gidek kuram çapayım. Ասի ջուր բերեք, ոչ մեկը չգուզ, թվանքը ծերքի չէ, գնա չի ջուր վերցե եկա, տրան տայի տրոկոտ էր, մտա մեկը ջուրակը չէ հանգամ, հին բոթոլկա բինզին են ադել տոնը։ Ես կարի մոտ կրեմ։ Այսինքն ոչ տեկ կրակոցից հավարվել, այլ բերել են տունը բինզին են Ասաբոյ, չկրակեք մենք ենք, ով է։ Ալիս, նայեց եք, հա, պատիկը գնմատուր։ Լսին, նայլը։ Վերակ մին են պոստին էլ ասա, հա, պատիկը մարդ կայք ուրդի։ Են պոստին էլ ասա մեր։ Ուս, դրիմ, ուս։ Ապ թուրքի կմնի էլ, նայ, նայ, Varmış. Sen ne kadar anlıyorsun? Ne Ընդեղ մութ է, այդիկ ջան, ընդեղ չեն կարա մեկ արենք, ընդեղ մութ է, ստեղ է, ստեղ է, ստեղ է, ստեղ ծույս տվեք ես։ Ինդեղ չեն կարա մեկ արենք, ինդեղ մութ է, հա։ Benzinle. Emek kutlayla, benzinle tablayla başlamış yuvarlı.
ਤੇ ਹੀਂ ਘਾਪ ਕਰਕੇ ਹੀਂ ਘਾਪ ਉਹ ਚਮੇਰਾ ਪੋਸ ਕਰਵਾ ਦੇ ਲੈ ਤੇ ਨਾ ਆਹ ਜੋ ਬਾਪ ਨੇ ਸੱਤ ਨਾਲ ਨੂੰ ਕੋਰਾ ਚਮੇਰਾ ਇਹਨੂੰ ਬਿਲਾ ਅੰਦਰ ਮੈਂ ਪੋਸ ਤੇ ਬਦਲ ਦੇ ਤੋਕਲੇ ਇਤਵ ਦੋਮ ਪ੍ਰਾਖੋਦਿਤ ਕਰਪਾਲਾ ਰਾਸਕੈਂ ਨੀਕ ਵਾਸਤੇ ਦੋ ਦੇ ਦੇ Tamam ne diyor ne diyor? Bataga söyletes kaska katan. Esa eski bir kere alsın Mehmet abi. Mehmet bir kere. Aynen. Aynen ay. Ay. Komnesini kalma aynı Mehmet bir kere. Tasnır kuh. Bosu dişkene, eli mer tarafına kaynat. Es hayeri gomer ne eli? Haykakan gomer ne de? Ahim ne ne eli? Ara Murat da dağı, esra bayağı galus puanı anılır, kırışken anılır, maksat. Öyle kuzuna kısa çıkıp etsin, sen de. Fırsat veresin, yataran bir Ben de mutlu kızım. Ne lan? Düğünde müteden ha? Boşu onun için ne? Çıkalım ben kapıyım. Boşu mutlu tadı çıkalım. Bırakın bir tutuk kıralım. Bana babayış kısa kısa da. Burası da. Mana da çıkalım. Ya boş. Betalın kendi de. Mana da kız yapması payı. Gidiyor. Zaman suyu gelene kadar. Ha. Hayko kele Hayko. Ali canım. Eşyalar eşyalar elbet edelim. Kuz kuş he. Mahsızı da. İkide şey kapı. Bu rester bu mu ortaya genç buru de buru zeni sıralı kurakım ek tok işte. Oğul galetse kapı. Oğul zun hali. İmtara. Yetece şen olsun. Yete yesel inem kapetsek. Ara Yer askıt sıksat. Arasır. Uremen unecam. Şarjman iskız bane. Yer askıt sıksat. Mişt mağdur. Baş ha dünkelen. Hırrak Yer askıt sıksat. Arasır. Ուրեմն ունեջան, շարժման իսկզբան է, երասկից սկսած, միշտ մարդերի մեջ են գերել, ուչան, ինչ ասեմ, ետաշեմի մարդունաշենի պաշպահանցան ու մասնակցել ամիսներով, նա արեսոր, կարջ ասեմ, դե յուրականչուր նորմալ մարդ վախ ունի իր մեջ, վախը բոլորի մեջ կա. Բայց այս գործի, հանուն այս գործի, ինչ-որտեղ վախը բոլոր մեր տղաները ներցնում են իրենց մեջ. Հարգելիս, հողը հայրեն իհարկե, ազգը հայոց, նախապայմանը դա է առաջ. Գիտեք, եթե ես այդ հավատը չունենա, ես այստեղ չէի գտնվի։ Անպայման կաղի։ Ես երկդրանքի ուրիշ ճանապարհ չեմ գտնում, ուրիշ գաղափարներ չունեմ, ես միայն հաղթանակին եմ հավատում, դրա համար մեր տղաների հետ մենք բոլորս ստեղ ենք գտնվում։ Այդ հաղթանակին հասնելու համար, հաղթանակին հասնելու համար նախ ազգային ոչի է հարկավոր,
Երկրորդ, ինչպես տեսնում եք, շատ միջոցներ են հարկավոր. Չեմ ուզում մանրացնեմ, բոլորն էլ տեղյակ են, նույնիսկ մեր կառավարությունը, մեր պակասությունները, իրանցել մեզնից լավ գիտեն. Ստումա նրանցել կմտածեն այդ հաղթանակին ավելի կարճ ժամանակամիջոցում հասնելու համար. Ես ես դրությամբ կարգավորելու միջոցներ չեմ տեսնում, քանի որ միջոցներ եղել եմ, մի քանի անգամ փորձեր արվել եմ այդ ճանապարով, խաղաղ ճանապարով այս հարցը լուծելու համար, բայց արդյունքը զրո է հավասարվել, ասենք Ժելեզնավոսկի այդ պայմանագիրը, Ժելեզնավոսկի այդ պայմանագիրն էր ստորագրում, այդտեղ նույն օրը, նույն ժամին ավելի սաստիկ մարդ սկսվեց, հենց այս տարածքը, ու պլյուս դրան բոլոր տարածքներում, որտեղ կան այդ ջոկատները։ Երազանքս, ամենագերագույն երազանքս Հայաստանում տեսնել, ազատ, անկախ, դա է գերագույն երազանքս, միավորված։ Չէ, ես այդպես չէի կարծի, որ հարկավոր է դուրս տանել ազգաբնակչությանը։ Մի հողի վրա, եթե ազգը չեղավ, չապրեց, թողը համարի, որ ազգինը չի, ես տենց եմ մտածում։ Ուստի դրա համար հարկավոր է նույնիսկ այն մարդկանց, այն Նեջան, ընտանիքս բաղկացած է 5 ան Ենս և 4 երեխաներ, բնականը թողում եմ կնոջս հույսին, հիմնական ծանրությունը իրեն վրա է, երեխաներիցս մեծերն էլ օգնում են իրենց մորը, բայց դա օգնել, թողնել տարբեր բաներ են, ու կինս էլ ինչ որտեղ արդեն ես երկար 3-5 տարիներ ընթացքում, ինչ որ չապով, որպես հայտին, համաջերպվել այդ, ու կարելի ասել իմ պայմաններին, դուր գողություններ լինում են, պարզ ասած, առանց ուրիշ գաղտնիքների, բոլոր նորմալ ընտանիքներում էլ լինում են այդ բաները, բայց եք շնորակալ եմ այնքանով, որ ինքը հասկացողությամբ բռնած գործին, ու հասկանում եմ, դիտակցում եմ, բոլորից վիճակն է ծանր, ռաստում եվ իմ ընտանիքի, ու բոլոր ազգի վիճակը դիտեք, կարելի ասել օրհասական օրեր են, դիմանալ է հարկավոր, բոլորին մեծից մինչև փոքր։ Ես նախ դա անհնարին եմ համարում մեր գնալը ստեյց, մինչև չգար մեզ փոխարինող տղաները, ինչ բոլորս տիկան ստեղ, դա կարելի ասել և պարտ չէ ազգի նկատմամ և կու համոզմունքներին, հետ արումով այդ կանը ունեզան, գնալ չի կարելի, ոչ մի դեպքը, գնալ չի կարելի։ Դուք ընտանիք ունեք։ Այո, համոզկացած եմ ունեմ 3 երեխա, 2 աղջիկ, 1 տղա։ Նտիշն ասըտ նրանք էլ չէ ինձ հանկանա, բայց եթե պետք կա, նրանք էլ անձաստած հասկանում են ինձ և համակերծում են այս կյանքին, այս դրվածքին, այս դրիճան։ Իսկ ինչու եք դուք ձեր կյանքը որոշել նվիրել այս պատերազմին։ Ճիշտն ասած, իմ կարծիքով պիտի բոլոր հայ մարդիկ էլ նույն բանը մտածեին, պաշտպանելու մեր հայ ժողովրդին, մեր հայ հողը, մեր երկիրը, մեր հայրենիքը, ինձ որումա բոլորը պիտի այդպես մտածեին և իմ նման իմ կողքի կանգնատրնեին, իմ հետ լինեին։ Վախենալը գիտեք, վախենում ենք, բայց ոչ այնպես վախենալ, որ հախնենք կամ հրաժարվենք, բայց դե կյանքը քաղցր բանա, բոլորն էլ կվախենան, բայց
պարտքը ավելի շատ է, քան վախ։ Ամեն անգամ, երբ գալիս ենք այստեղ, մտածում ենք, կարողանանք պաշտպանել, կարողանանք ետ վերցնել այն, ինչ նրանք են տարել, և բոլորս միասին ոնց եկել ենք, այդպես ողջ և առողջ, առանց վիրավորվելու, առանց մարդ կործնելու, նորից ետ վերադառնանք մեր ընտանիքներ։ Ինչ կասեք ձեր հակառակորդի մասին։ Հակառակորդը, ինչպես միշտ ասում են մյուս հարձակման հարձակվողների մասին, նրանք ագրեսորներ են, այդպես է, մենք չենք հարձակվում նրանց վրա, մենք նրանցից ոչինչ չենք ուզում, մենք պաշտպանում ենք միայն մերը։ Հակառակորդները, այսինքն ադրբեջանցիները, ցանկանում են խլել, մենք էլ ցանկանում ենք պաշտպանել։ Ասում են, որ պետք է հարգել հակառակորդին, դուք հարգում եք իրեն։ Հակառակորդին ես կհարգեմ միայն այն ժամանակ, երբ իրար դեմ դուրս են գալիս, նրանք եթե ճիշտ են, այդ դեպքում կարող եմ հարգել, իսկ նման դեպքերում հարգելը մնում է այնպես, որ հակառակորդին հարգում ենք, բայց պիտի կրակենք, ստենք, սպանենք սայը։ Վաղուց եք կրում։ Ինչ կարծեն եք, ինչ կարող եմ պատասխանել, պատասխանել։ Հիմնական միտքը մեր հողերը, մեր ազատենք մեր հողերը թուրքերից, իմ ազգին փրկել, ես ոչ իմա, ես ուրիշ, ոչ իմա չկա։ Դուք ընտանիքում ես։ Ամ ձեր մասնագիտությունը ավելի կարևոր չի, քան թե այստեղ կրվել։ Ես գտնում եմ, որ այսօրվա դրությամբ սա ավելի կարևոր է, որտեվ երեխաների դաստիարակությունը սկսում է հողի պաշտպանությունից, և ավելի կարևոր է այսօր հողը փրկենք, քան այն սուտ քաղաքականությունը, որ միջև ինձ կար, դատանք երեխաներին։ Ինձ թվում է, եթե դրությունը նորմալանա, նորից ամեն ինչ ընկնի իրավունի մեջ, նոր դասագրքեր լինի, ես հավանականա նորից վերադառնամ դպրոց։ Հավանական է, բայց առայժմ մտադրություն չունեմ դպրոց վերադառնալու, որտեղ ներկայությամբ հայրենիքը ավելի կարիք ունի զինվորի, քան ասենք մանկավարժ։ Ես ձեզ եմ գտնում։ Չէ, արկածային չկա, քանի որ ես մասնագիտության պատմության մասնագետ եմ, ուստի ավելի շատ մերվելով պատմության հետ, տեսնելով, որ մենք շատ ենք կորցրել, չեմ ուզում, որ նորից էլ ինչ-որ թիսող կորցնենք։ Հիմնականը դա է, ոչ մի արկածային ինչ-որ չկա։ Ինչ պետք է ձեր երեխաներին սովորեցնեք, որ ձեր Ուստեղ կան են ամնի չեն անում։ Սովան բարգացում է, ավտոմատով գալից է բարից կարակում է, ոստեն դրեմ, որ մեր չսյաճապատ եմ չիկում։ Հաղորբան հետի շրջապատ եմ, ես էր կողքիք շերտին եք սիանում։ Իմ ատին։ Սավաղը պարոն հրամատարը մա տեղ կետանք, անը կավերի լավ գիլին նա կամ, որ դու սուս տեղ, չէ պարոն հրամատարը։ Մենք իրա հետ եք մեծացել, մի հայաց մեծաց կուչուր եմ շատ, կարիք ուղեն շատ։ Если даже останется один армянин, и то он будет бороться за свою нацию и за свою родину.
Sizden sorayım. Artur, Mirabe de Skarel ya. Artur. Arabayı var. Cevap verip bir interview mi yaptın? Bunları söylüyorum. O ayakkabı koruma, hayvanın içinde bir var. Vela. Yine geri kalacak. Asya için ayetin. Ayetin. Söz adası olsun. Ali ağabeyin de gırat var. Şurası mesut, padacık. Buna tamat et. Bana, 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 Kach gluchet, kach lirik, kach. Kach gluchet. Gluchet, kach. Wart mal. Kach ist was Kostig zu nehmen. Kostig zu nehmen. Kostig zu nehmen. Kach, kach, ich kann gar nicht so. Bana yayın. Bak, hızlı kıt koy. Bela. Ay, sen hiç sarıyansın artık. Ay, sen gerek yok. Sen ne kadar yok, herhalde ben. Ինչ ես սիրում կյանքում ամենից շատ? Խաղաղ ապրել, ուրիշ ոչինչ. Իսկ ինչ ես այդ ժամանակ կռվում? Խաղաղության համար ենք կռվում. Ինչ եք կարծում ամենամեծ երջանկություն հայ ժողովրդի համար որ? Երբ կլինի Հայաստանը ազատ, անկախ, խաղաղ ու իր հարևաններն էլ չեն լինի իր թշնամիները, կլինեն բարեկամները. Ինչ ես վախենում մահի? Ոչ. Իսկ ինչից ես վախենում? Ոչ մի բան չեք վախենում, ինչ ես պիտի վախենենք? Ստեղ որ կռվում եմ, մտածում եմ հաղթանակի մասին. Իսկ փոքր ժամանակ ինչ գրքեր էիր սիրում կար? Արկածային. Իսկ սա քո արկածների մի մասն? Ոչ, սա իմ կյանքի մի մասն է. Իսկ դուք ինչ եք սիրում ամենաշատը կյանքում? Ամենաշատը կյանքում հայրիկս եմ սիրում և ընտանիքս. Ազատությունը. Եթե ձեզ հիմա խնդրեն ինչ-որ մի բան ասել, ասենք թե Լևոն Տեր-Պետրոսյանին, Բուշին կամ որևէ մեկին, ինչ կասեք? Ինչ պետք ասեմ? Ինչ կային էլ կասեմ են։
Երը մի լավ է, էլի։ Ինչքան ժամանակ եք այստեղ կրում։ Նոր եմ կրում։ Նոր։ Նոր մարդ եմ։ Իսկ դուք։ Ես արդեն տարիք։ Ամենաշատը ինչն եք հիշել այս տարիների մեջ։ Մեր ընկերությունը ռազմական կյանքը, որ վարում ենք բոլորս միասին։ Ապրում ենք էլի բոլորի նման, իսկ ծանրա, բայց դե ապրում ենք էլի ոնց բոլորը։ Ինչ որ դրվակ կա, որ շատ հաճախ եք հիշում։ Ինչ որ դրվակ։ Վերանը ուզում է հանդ տանա։
ta khapes chogham. E bas eti. Thari khapelu thari vere. Yam. Efendim Mr. Bennett. Ama? He? Aa, gelin bir kez daha bir günahı. Aa, Berek, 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 kuru batalım. Tarak, tarak, Name ist
եք այդքան ջահել, թողնելով ձեր կյանքը այնտեղ Հայաստանում, գալ այստեղ եւ փաստորեն ձեր կյանքը վտանգի ենթարկել։ Ինձ ստիպել է ոչ թե մենակ ինձ, այլ բոլոր մեր Հայաստանի Հանրապետության գնդի զինվորները հայրենասիրություն, ուրիշ ոչ մի բան, ինչպես պարոն հրամանատարը ասեց, ես մենակ կարող եմ կոչ անել բոլոր Շահումյանի շրջանի բնակիչներին, հետ վերադառնան իրանց հողերը, իրանք պահեն։ Ամենաշատ ի՞նչ բանով, ի՞նչ նկատի ունեք։ Համացանգը իմ ընտանիքի, իմ հողը, իմ ծնող, ամեն մարդու համար, ամեն մի հայ համար իր քաղցրուն, իր հողը, իր ընտանիքը, իր ծնողը։ Ինչ է զիջողել քո ընտանիքը եւ եկել այստեղ։ Ես էլ եմ մեր հողը, չէ՞։ Մեր հայրն է, մեր ժողովուրդն է։ Բարո՞ն թողենք։ Ինչպիսին կկուզենաս տեսնես այս գյուղը մի 5 տարի հետ։ Շամյանը։ Ցանկանալ լավ է, բայց եթե լինի լավ։ Կյանքում քո ամենամեծ երազանքը։ Ամեն ինչ լավ է լինի։ Երազանքը ո՞ն է, ամեն մարդ մի երազանք ունի տարբեր նպատակներ։ Ես նա շատ նպատակներ ունեմ իմ ընտանիքի հարցով, կյանքում։ Հասնենք մի ասեջանի, որ մարդկությանը պետք գան կյանքում։ Դու բոլոր մարդն է տամատացու, չէ։ Մեղնի պետքական մեկին։ Այդ ուրիշ մեր երազանքը չունի։ Երբ որ չես կռվում, ինչով ես զբաղվում։ Էլի կռվում։ Իմ արել կռվում։ Ես իմ հետ ընդ որը ճիշտ չի։ Ուրիշի պետք է սենցելներ կամ սենցելներ, նայում եմ բոլորին պատկերացնում, որ խիլնս մարդիկ ասում, որ կրան ավելի լավ գործերի լինեն, ավելի լավ ազգին պետական մարդիկ, բայց իմ իստեն ինչ-որ մարդիկ ավելի չեն, ընդե չեն, շում հասարակ բան, պարդ։ Մարդու մեջ ամենագնահատելին քեզ համար ինչն է։ Մարդությունը։ Մարդը լինելը։ Մենակ այդքան բան։ Մարդը պետք է մարդ լինի կյանքում։ Ու լավ մարդ, ճիշտ մարդ։ Ինչու ես եկել այստեղ։ Պարտքս եմ համար եկել։ Քեզ համար ամենամեծ ամենամեծ սխալը կյանքում ընդհանրապես, այնինչ որ դու չես, անհարթարությունը քեզ համար կյանքում ի՞նչն է։ Անհարթարությունը աշխարհում շատ է լինում, մանավանդ ներկադրությամբ։ Անհարթարությունը շատ է, մենք որ չենք կարա թվարկենք, հարթարությունը ավելի լավ հեշտ կլինի թվարկել, քան թե անհարթարությունը։ Ամենամեծ անհարթարությունը այն է, որ ներկադրությամբ շատ ցավով է իմ սիրտը ընդունում, որ մեր տղաներին, որոնք գերվում են սահմանում կամ Շահումյանի հողում, ժողովուրդը վախ կա, որ կարող է ոտնահարի, վաղը չեմ իսկը։ Ինչի ոտնահարի։ Որտեվ ժողովուրդը մոռանում է զինվոր ասած բառը, սրբությունն է զինվորը, ազգի սրբ զինվոր նկատի ունեմ, վախը նայա, որ ժողովրդի մեջից վերանա ազգի զինվոր բառը։ Քեզ ընտանիքում որպես զինվոր դաստիարակել են։ Ընտանիքում որպես զինվոր չեն դաստիարակել, մենք զինվոր ենք դարձել, ավելի զինվոր եմ դարձել իմ կամքով, իմ հոգու թել անդրանքով, ոչ մեկ ինձ թվում զինվոր չի տվանում, զինվոր դառնում են։ Քեզ դուր են գալի այստեղ, որտեղ կռվում։ Ինձ դուր են գալիս, այո, տեղերը կռվում եմ դրա համար, հողի համար։ Ինչ հայտնագործություններ ես այստեղ արել։ Հայտնագործություններ շատ ենք արել, թե քաղաքական, թե պատմական, թե մշակույտային, շատ են թվարկել Թիրինին։ Ամենահետաքրքիրը նա էր, որ մեր ջոկատի կողմից Մանասի շենում, Շահումյանի հողում բացվեց առաջի եկեղեցին, եկեղեցին օծվեց, ժողովուրդը կնքվեցին, եղավ Սուրբ Մատաղ, ինձ դա բավական է։ Դու հավատացա։ Հավատում եմ։ Ինչ է քեզ համար հավատք։ Հավատ դա հոգու մաքրություն, դա հերիք է, հոգու մաքրություն հիստում է։ Ավելորդ դեռ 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 դեռ
Al çabuk. Ağzı kaldı. Ağzı kaldı. Ağzı kaldı. Ağzı kaldı. Ulan Haydar Ali Mardak'ın Tavnap Olur Padras'ın Hingiro Bey'in Olur Padras'ın Bu başlı Hiraman Atarların İzmat Çermugi başlı Miro Bey Çermugi başlı Yednacday başlı Hiraman Atarların İzmat Aray Hep Dışişleri Kitabı Fede Nuhi Bey Karasun. Ne kadar? Ne kadar? Ne kadar?
Ayrıca Gürtan'ın bir karasını oku mu? Tam ikinci yere kazarlık yok tabii. Bakın cihazlarda başka maçlar vardı. Ne yakın dinlenme bak tabii şimdi. Bu grubu gansıdı. Yani tas ne kal. Ben zaten bir şekilde tas ne kal. Ve din böyle tepe. Davay git şu Aa, kamete lan. Ay, maçı şunu yesin lan. Afer, ben Şimdi burada var.
güne kokuyor çıkamayız. Genç kosk. Olya. Erang mezmo çaryat pokra bu. Entani kavol ira. Ha. Fucun güzle çuğunu yer bak. Ama entani kımıl kayma. Ve bana ara, İran kodu okuzun efendim. Ինչ է կարծում, երեխաներին ուղարկել է այստեղից, ճիշտ է թե ոչ? Երեխան ուղարկել է մարդասիրական տեսակետից ճիշտ է. Տանգավոր, ինչի, բայց տղաց եմ, հայ, չէի, բայց երկու հարց ուղարկել է. Դա հարցեր առանց ձեր միկրոֆոնի. Ես չեմ սիրում, չեմ սիրում. Այստեղ հենց որ պանիկա եմ բարձրացնում, վտանգա, վտանգա որ ոչ մի բան չկա, վտանգը արդեն անցել է. Դուք համոզված եք, որ ձեր հողերը կմնա ձեզ մոտ և դուք ձեր տանը կկանք? 100%-ով, դրա համար այս հենց մեր շուրջը կանած է մեր ժողովուրդը, հենց որ ասում է տեղացիները չեն կանած, ընդհակառակը, տեղացիների ամեն մի քայլը, ամեն մի շարժը ավելի ձեռնտու, ավելի օգտակար է այս շարժմանը, քան ասենք ինչ-որ ուրիշ ձայնագրումներ, ուրիշ նկարահանումներ. Իսկ իրոք շատերն են գնում այստեղից? Գնացողները արդեն գնացել են. Մնացողները կանգնած են. Իսկ ձեր, հա, ճիշտ են Thank you.
սարձ է սիրելի հայրենակիցներ, այսօր մեր այս կարճ հաղորդումը տալիս ենք արցախցիների, ծանրանցիների և հատուկ ժամանակակից գնդի մարտիկների խնդրանքով։ Հաղորդման հովանավորողներն էին ժամանակակից գնդի ներդրելի անվան վարչի մարտիկները։ Ներդրելի մարտիկները արդեն իսկան ժամանակ է կռվում են Ղարաբաղի Շամյանի հողում և ավելի մոտիկից ծանոթ են թե Շամյանցու, թե Ղարաբաղցու քաղաքական և սոցիալական իրավիճակին, ուստի նրանց խնդրանքով եթեր է արտադրում այս հաղորդումը։ Այժմ ինձ սեղանին Շամյանցիների կանանց կողմից ուղղված երաշխավորագիր է, որ ինձ վերխոնարհաբարային երաշխավորում են որպես Շամյանի ազգագնացության անդամ, ներկայացնելու Շամյանցու թե քաղաքական, թե սոցիալական իրավիճակի մասին։ Այժմ մի փոքր ինֆորմացիա այսօրվա կատարվող իրավիճակի մասին։ Այսօր Խաչինարում Շամյանի շրջան եղել է ճարտարապետում կրած տիպի կայացներից և թե 12 տիպի արկերից։ Այժմ Շամյանում Խաչինարում զոհվել է 3 ազատամարտիկ։ Շամյանը շատ մեծ շրջան չէ, բաղկացած է մի քանի գյուղերից, Վերիշեն, Ներքինշեն, Շամյանի շրջկենտրոնն է, Վարաչինար, Խարխապուր, Մանասիշեն, Գախտուր, Հայբարի, Գյուլիստան։ այս գյուղերը գտնվում են այժմ առաջնային դրվում ադրբեջանական բանակի հետերակոծման և հետանակոծման կենտրոնում, հետանակոծում են անցած բոլոր գյուղերը։ Այժմ Ղարաբաղի ամենաթարս կետերից մեկը հանդիսանում է Շամյանի շրջանը։ Ուստի ցանկանայի ազգաբնակչությունը խնդրել Երևանի մանավանդ նորքի առաջի զանգվածի, որը ոչ իսկ որևէ ֆինանսական օգնություն երաշխավորելու բնակչության որևէ նպաստաբեր կյանքը նորմալացնելու համար։ Այժմ կարող են ասել, որ նոր են վերադարձել Շամյանի շրջանից և ականապես են եղել այնտեղ կատարվող իրավիճակին։ Այժմ երեխաների շրջանում մասնակցական է դարձել Տեղնախտի վարածված Սիսունը, շատ հիվանդություններ մանկական եղել են, մասնակցական հրճրակոծումներ Ղարաչինար գյուղում, ավերածությունները շատ են, ընդհանրապես բոլոր գյուղերի շուտենք, բայց Ղարաչինարը ավելի շատ է հրճրակոծում և համարյա սաղլան տներ չկան, բոլորը ավիրված են։ Ուրեմն միս շաբաթ ներդեի մարտիկների երաշխավորությամբ Հայաստանից մեկնելու են ավտոշարասյուն օգնություն փոխադրելու համար։ Ուստի ցանկանալի խնդրել այն անձանց, ովքեր կարողանում են օգնություն ցույց տալ ներդեի մարտիկներին, այսինքն օգնությունը տեղափոխելու Ղարաբաղ, Շամյանի շրջան, առանձնապես Ղարաչինար գյուղը, խնդրում ենք, եթե կարող են, թե ֆինանսապես, առանձնապես մեծ կարիք է զգացվում մոմերի և ծխախոտի, ովքեր կարողանում են օգնել, խնդրեմ մոմերը և ծխախոտները կարող են հետևյալ հասցեով հասցնել. Նորքի առաջի զանգված շենք 95-96, կասկայական շենքի Բաքում։ Կրկնում եմ, նորքի առաջի զանգված շենք 95-96, կասկայական շենքի Բաքում։ Իսկ ովքեր կարող են ցույց տալ ավելի մեծ օգնություն, թե տեխնիկայի, այսինքն մեքենաների, թե սննդամթերքի, խնդրում եմ զանգարել անձամբին, իմ հեռախոսի անվանը 64-44-20, կրկնում եմ 64-44-20։ ուսի նախորդ շնորհակալություն եմ հայտնում այն տեսալիքների ղեկավարությանը, ովքեր ցուցադրում են այս հաղորդումը, և նախորդ շնորհակալություն եմ հայտնում 165 դպրոցի, թե ուսուցչական կազմին, 42 դպրոցի ուսուցչական կազմին և աշակերտական, և 159 իրենց ցուցաբերած օգնության համար, որը հասցրեց Ղարաչինար։ Շնորհակալություն։